Բարի երեկո, եթերում առաջին լրատվականի հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջի կարոպեների ընթացքում առաջարկում եմ դիտել։ Ժամանակը փոխվում է, էությունը ոչ, 8 տարի առաջ Բուդապեշտում ադրբեջանցի սպան կացնահարեց հայոց բանակի սպա Գուրգեն Մարկարյանին։ Երևանում սկո երթով նշել են Գուրգեն Մարկարյանի հիշատակը։ Ազատ առևտուր Եվրոպայում Եվրամիության առևտրային քաղաքականության կոմիտեի խորհուրդը հավանություն է տվել Եվրահանձնաժողովի Հայաստան-Եվրամիություն խորը եւ համապարփակ ազատ առևտրի համաձայնագրի շուրջ բանակցությունները սկսելու զեկույցին։ Կառավարման հույսով պետք քարտուղարը հերթական անգամ հայտարարել է, որ Միացյալ Նահանգներն աշխատում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կառավարման ուղղությամբ եւ պաշտպանում Վրաստանի տարածքային ամբողջականությունը։ Փոխել թե պահպանել բանասերների մի մասն առաջարկում է մեր ազգանունները մաքրել պարսկական արաբական եւ այլ օտար արմատներից, մյուսների համար այն խիստ արմատական մոտեցում է։ Եվ այսօր մեկնարկել է մեծ պահքը, այն կշարունակվի մինչև ապրիլի 8-ը, այս տարի Սուրբ Զատիկը կնշվի ապրիլի 8-ին։ Երկրի ղեկավարը Կիրակի Երեկոյան ընդունել է ԱՄՆ կոնգրեսականների պատվիրակությանը, նրանք Հայաստան են ժամանել Միացյալ Նահանգներից Աֆղանստան ճանապարհին։ Կոնգրեսականների պատվին տրված ընթրիքի ժամանակ նախագահ Սարգսյանը նշել է, որ մեծապես կարևորում է ակտիվ շփումները ԱՄՆ կոնգրեսում Հայաստանի բարեկամների հետ, որոնց աջակցությունը տարիներ շարունակ էական նշանակություն է ունեցել Հայաստանում ժողովրդավարության կայացման եւ ամրապնդման, ինչպես նաեւ մեր տարածաշրջանում կայունության պահպանման գործում։ Օգտվելով այս պատեհառից ցանկանում եմ երախտիքի խոսք հայտնել բոլորիդ անկախությունից ի վեր Հայաստանին հատկացվող ֆինանսական, մարդասիրական եւ տեխնիկական օժանդակությունը հնարավոր դարձնելու համար։ Այս տարի լրանում է Միացյալ Նահանգների հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատման 20-ամյակը եւ ուրախ եմ, որ այդ հոբելյանը նշում ենք մեր երկու երկրների միջև հարաբերությունների զարգացման լավագույն մակարդակի վրա, ասել է նախագահ Սարգսյանը։ ԱՄՆ կոնգրեսականները կարևորել են Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջև հարաբերությունների զարգացումը։ Ձեր նվիրվածությունը Հայաստանում մարդու իրավունքների, ժողովրդավարության եւ օրենքի գերակայությանը օրինակ կարող է լինել շատ-շատերի համար, ասել է Դեյվիդ Դրայերը։ Հանդիպանը քննարկվել են հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացմանն ու խորացմանը վերաբերող հարցերի լայն շրջանակ, ընդգծելով երկկողմ եւ բազմակողմ համագործակցության ամրապնդման կարեւորությունը։ Հանրապետական կուսակցության ներնախնդրական ծրագիրն այս անգամ որոշել է կազմել հանրային քննարկումների արդյունքում։ Վարչապետ Տիգրան Սարգսյանի գլխավորությամբ կառավարության անդամներն ու ազգային ժողովի պատգամավորները Կիրակի այցելել են Գեղարքունիքի մարզ, հանդիպել Գավառի եւ Մարտունիի մտավորականներին եւ գյուղացիներին, որոնց բարձրացրած խնդիրների ու առաջարկությունների հիման վրա նաեւ հանրապետականը կներկայացնի իր նախնդրական ծրագիրը։ Գեղարքունիքի բնակիչները հնչեցրել են ամենատարբեր խնդիրներ, որոնց շարքում առաջնային կարևորությունը եղել են ճանապարհաշինության, դպրոցաշինության, աշխատատեղերի ստեղծման և հողերի նպատակային օգտագործման հարցերը։ Վարչապետ Տիգրան Սարգսյանը Գավառի և Մարտունիի բնակիչներին հավաստիացրեց, որ հանրապետականի նախընտրական ծրագիրը մշակվելու է մարդկանցուզող առաջնային խնդիրների և առաջարկների հիման վրա, որոնց լուծումները կամրագրվեն նախընտրական ծրագրում։ Այդ կերպ կուսակցությունը նախընտրական ծրագրի համահեղինակ է դարձնում շարքային կուսակցականներին, պարզ գյուղացուն ու մտավորականին։ Իր դժվար լուծելի խնդիրներով ապրող մարդուն, որը հնարավորություն ունի համայնքի խնդիրը դարձնել կուսակցության ստանձնելիք պարտավորությունների մի մասը։ Առաջկա 5 տարիներին առաջնային կարևորության խնդիրը 11 ճյուղային ոլորտներում արդյունաբերական քաղաքականության ներդրումն է, ինչը ենթադրում է հազարավոր նոր աշխատատեղեր։ Վարչապետը նկատում է, որ աշխատատեղերի խնդիրը համար մեկն է, որ բարձրացնում են մեր քաղաքացիները, և այն համար մեկ մտահոգությունն է։ Ցանկացած սոցիալական խնդիր, մշակութային խնդիր հնարավոր կլինի լուծել, եթե մենք ունենանք զարգացող տնտեսություն, արդյունաբերություն և աշխատատեղեր։ Եվ սա լինելու է կարևորագույն փոփոխությունը մեր տնտեսական քաղաքականության մեջ։ Պետությունը ստանձնում է պարտավորություն ոչ միայն ստեղծել միջավայր մասնավոր հատվածի համար, այլ առաջի անգամ իրականացնել մասնավոր հատվածի հետ ճյուղային արդյունաբերական քաղաքականություն։ Գյուղատնտեսական ոլորտի փոփոխությունները հասցեագրված են գյուղմթերքի իրացման հարցում գյուղացուն օգնելուն սերմերի, պարարտանյութի դիզվառելիքի և գյուղտեխնիկայի հասանելիության շարունակականության ապահովմանը։ Իշխող կուսակցությունը որդեգրել է կրթության հասանելիություն, որի թիրախում կլինեն սոցիալապես անապահով ընտանիքների երեխաները։ Պետությունը ստանձնելու է անապահով երեխաների բարձրագույն կրթության համար ֆինանսական օժանդակությունը և դրանով իսկ մեղմացնելու է սոցիալական անհավասարության խնդիրը։ Հանրապետականի նախընտրական ծրագրի գերակայություններից են նաև ենթակառուցվածքների զարգացումն ու տարածքների համաչափ զարգացումը։ Գեղարքունիքի բնակիչները հնչեցրեցին ամենատարբեր խնդիրներ, որոնց լուծումներն ուզում են տեսնել ՀՀԿ նախընտրական ծրագրում։ Իմ խնդրանքն է, որ ես ուղղակի այնպես չլինի, որ
նախ ընտրական կամպանիայը, բերեցիք, ազնեցիք, հենց աշուն ընտրվելուց հետո, թողեցիք պարարտամսը տելի տարնա 10,000 դրամ։ Ես խնդրում եմ ես բոլորը շարունակական երևույթ կրի և գյուղատնտեսությունը լավ կզարգանա։ Ձեր ներեցները ինչի ներդրումներ չեն կատարել։ Ներդրումներ պետք է լինի, պետք է օժանդակի կառավարությունը մեզ։ Մենք պատրաստ ենք օժանդակել։ Եթե քաղաքացին գնաց է տարել դար երկրի բնակիչ, բնականաբար ստեղ ապրող են պետք է թողեն։ Այո։ Ինչպես անենք դա, էլի։ Պապենական բոլորը իրար ճանաչում են, հարազատ բարեկամ։ Ոնց կլինի դադարանը Դավիթը կնա կազմի մեկին դադարի։ Դա չի լինի, դա չի ընդունի։ Այսինքն դուք առաջարկում եք, որպեսզի համայնքների ղեկավարների վրա չդնենք այս խնդիրը, այլ միգուցե իմաստ ունի մի հատ հանրապետական մի մարմին ստեղծենք, որպեսզի դուք վատամարտ չլինեք։ Գեղարքունիքում առաջնային կարևորության խնդիրները վերաբերում էին ճանապարհաշինությանը, դպրոցաշինությանը, աշխատատեղերի ստեղծմանը, հողերի խոշորացմանը և նպատակային օգտագործմանը, վերամշակող ընկերությունների ստեղծմանը։ Մարզում առկա են նաև միջհամայնքային խնդիրներ, դրանցից մեկի պարզաբանումների համար վարչապետը գյուղացիներին հրավիրեց Երևան լուծման ուղիներ գտնելու համար։ Դուք ձեզ համայնքի կողմից ու՞մ եք լիազորում, որ այս հարցով գա ինձ մոտ։ Մեր գյուղապետի, եթե թույլատրեք նաև մի երկու հոգի գրավեցնենք, որ գյուղատնտեսության զարգացումը պետք է դիտարկել գյուղի զարգացման հետ մեկտեղ։ Դա նշանակում է, որ գյուղում մենք պետք է կարողանանք մատուցել որակյալ ծառայություններ, ընդ որում այդ ծառայությունների տեսականին նույնպես պետք է ավելանանք։ Եվ դա նշանակում է, որ գյուղում պետք է մենք կարողանանք ստեղծենք բարեկեցիկ կյանքի համար հարմարավետ պայմաններ։ Պետական կապիտալ ներդրումների ուղղվածությունը լինելու է այդպիսին՝ դեպի մարզեր, դեպի համայնքներ։ Հոգսաշատ մարզի կարևորագույն խնդիրները, որպես առաջնային լուծում պահանջող հարցեր, կամրագրվեն հանրապետականի նախընտրական ծրագրում և կսպասեն լուծման իրենց հերթին։ Լուծում, որն իր մասով կթեթևացնի գյուղացու բեռն ու կնպաստի համայնքային զարգացմանը։ Լիանա Կարապետյան, Կարեն Գրիգորյան, Առաջին լրատվական։ Եվրամիությունը որոշում է կայացրել Հայաստանի հետ սկսել խոր և համապարփակ ազատ առևտրի համաձայնագրի շուրջ բանակցությունները։ Թափանցիկ կանխատեսելի ժամանակակից առևտրային ու ներդրումային միջավայրի ստեղծման շուրջ են լինելու բանակցությունները, որոնք կմեկնարկեն Կարնանը Երևանում։ Հայաստանը վերջին մեկ տարում հասցրել է կատարել Եվրամիության առջև ստանձնած պարտավորությունները, բարելավվել է սանիտարիայի և բուսասանիտարիայի մտավոր սեփականության իրավունքների, առևտրի տեխնիկական խոչընդոտների և ընդհանուր համակարգման ոլորտները, կատարել օրենսդրական փոփոխություններ։ Բանակցությունները կտևեն 3-5 տարի, գործընթացը հնարավորություն կտա ինտեգրվել Եվրամիության տնտեսական համակարգին, հայ գործարարներն առանց մաքսատուրքի մուտք գործեն 500 միլիոն սպառող ունեցող եվրոպական միասնական շուկա։ Եվրամիության հետ հարաբերությունները մեր հարևաններից սկսել է միայն Վրաստանը։ Հայաստան-Եվրամիություն խոր և համապարփակ ազատ առևտրի գոտու բանակցությունները սկսելու մասին պաշտոնապես կհայտարարվի երկրի ղեկավարի մարտի սկզբին Բրյուսել կատարելիք այցի ժամանակ։ Եվրոպական միությունը բացի մեր տնտեսական քաղաքականությունից, առևտրական քաղաքականությունից նաև հավանության արժանացրեց մեր ջանքերը եվրոինտեգրման գործընթացում, մեր բարեփոխումների գործընթացում, թե Հանրապետության նախագահն և Հանրապետության վարչապետը ամենօրյա ուշադրության կենտրոնում էին պահում այս գործընթացը և իրենց իրոք աջակցության շնորհիվ հաջողվեց այդ բավականին մեծ և դժվարին աշխատանքը իրականացնել։ Մեկնարկել է զինված ուժերի ղեկավար կազմի երրորդ օպերատիվ հավաքը, նպատակը ռազմավարության օպերատիվ արվեստի բնագավառներում օպերատիվ շտաբների սպաների գիտելիքների և ունակությունների բարձրացումն ու կատարելագործումն է, հավաքի մասնակիցներին զինված ուժերի զարգացման պլանով նախատեսված միջոցառումների ընթացքն ու արդյունքները առավել մանրակրկիտ ներկայացնելը Հայաստանի բարձրաստիճան պաշտոնատար անձանց դասախոսությունների միջոցով երկրի արտաքին ու ներքին քաղաքականության մասին տեղեկություններ հաղորդելը, ինչպես նաև պաշտպանության նախարարության և ուժային այլ կառույցների միջև գործակցության հարցերի մանրամասնումը։ Դասախոսություններով ու ելույթներով հանդես են եկել վարչապետ Տիգրան Սարգսյանը, ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանը, արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Յուրի Խաչատուրովը և այլ պաշտոնյաներ ու զինվորականներ։ Ռազմական շտերտի ժամանակ ցույց տված այդ հնարավորությունները ստիպել են Ադրբեջանի ոչ միայն արձակուղական, այլ նաև պաշտպանական կարողությունների լայնման համապատասխան քայլեր կատարել։ Հոգի երկու համակարգի ձերբերումը դրա մասին է վկայում և նաև այն ներկայացությունները, որ իրենք փորձում են հակաօդային պաշտպանության համակարգները,
închid zargațne, posune dramasim, vor identifica, dar o acuțun unele. Փետրվարի 20-ը պատմական օր է հայ ժողովրդի նորագույն պատմության ընթացքում։ 24 տարի առաջ այսօրը Ստեփանակերտում բազմահազար ցուցարարներ քայլեցին դեպի Լենինի հրապարակ եւ մարսխորհրդի падգամավորներից պահանջեցին հրավիրել արտահերթ նստաշրջան՝ մայր հայրենիքի հետ վերամիավորվելու արցախայության կամքը վավերացնելու համար։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ժողովրդական падգամավորների մարսխորհրդի արտահերթ նստաշրջանն ընդունեց պատմական որոշում։ Լղիմն ադրբեջանական ԽՍՀ կազմից հայկական ԽՍՀ-ին վերամիավորելու մասին։ 24 տարի առաջ բռնկված կայծը վերաճեց համաժողովրդական շարժման, որի արդյունքում ստեղծվեց, կայացավ ու ամրացավ Արցախի հայկական հանրապետությունը։ 88-ին Արցախահայության կողքին կանգնեցին Մայր Հայաստանն ու Սփյուռքը, ազգային ազատագրական շարժումը նոր էջ բացեց հայ ժողովրդի կյանքում։ 1988 թվականի փետրվարի 20-ը ոսկե տարերով գրվեց մեր նորագույն պատմության մեջ եւ դարձավ Արցախյան ազգային ազատագրական շարժման տարեգրության ամենափառավոր էջերից մեկը։ Դարիդարձի առիթով իր ուղերձում գրում է Արցախի նախագահ Բակո Սահակյանը. Հայ ժողովրդի բազմամյա ընդվզումը հասավ իր բարձրակետին, հիմնվելով ազգերի ազատ ինքնորոշման համամարտկային սկզբունքի վրա, մենք փորձեցինք մեր օրինական ու արդարացի ձայնը հասցնել աշխարհի առաջադեմ մարդկությանը։ Այսօր կարող ենք արձանագրել, որ ունենք կայուն զարգացող պետություն, կանոնավոր մարտունակ բանակ, առողջ քաղաքացիական հասարակություն։ Մեր անկախության այս նվաճումները պետք է պահպանենք ու ամրապնդենք ամեն օր եւ ամեն ժամ։ Դա յուրաքանչյուրի սպարտքն է։ Մեկ անգամ եւս շնորհավորում եմ բոլորիս այս հիշարժան տոնի արդիվ եւ մաղթում խաղաղություն, բարօրություն, մեծագույն հաջողություններ ու նորանոր ձեռքբերումներ իբարս ազատ ու անկախ Արցախի եւ մեր հերոսական ժողովրդի, գրել է Բակո Սահակյանը։ Այժմ մենք ուղիղ կապ ունենք Ստեփանակերտի հետ։ Արցախի հանրային հեռուստատեսության տաղավարում է հայկական երկրորդ հանրապետության խորհրդանի նախագահ Աշոտ Ղուլյանը։ 88-ի փետրվարի 20-ը շրջադարձային էր ոչ միայն հայ ժողովրդի կյանքում փոխվեց, համաշխարհային զարգացումների տրամաբանությունը փոխվեցին արմատացած 5 կարծրատիպերը։ Ինքնորոշման համար պայքարում զարթոնք ապրեցին շատ այլ ժողովուրդներ։ Բարի երեկո, պարոն Ղուլյան, որն է 88-ի փետրվարի 20-ի խորհուրդն ու համազգային շարժման այդ մեկնակետի պատմական արժևորումը։ Բարի երեկո, Քրիստինե, նախ ես ուզում եմ շնորհավորել բոլորիս Ղարաբաղյան շարժման հերթական 24-րդ տարեդարձի, որը Արցախում մենք նշում ենք որպես վերածննդի օր, եւ թերևս այստեղից էլ իր պատմական եւ արժեւորումը եւ խորհուրդը։ Բնականաբար հենց այդ ելակետից մենք պետք է ընդունենք եւ ազգային մեր վերելքի, ազգային ինքնագիտակցության արտնացման ու թերևս այն բեկումը, որտեղ ունեցավ հետագայում մեր ամբողջ համահայկական տիրույթում, որովհետեւ 88 թվականի փետրվարի 20-ի այդ պատմական որոշումից հետո մենք տեսանք, թե ինչպես ալեկոծվեց Երևանը, հետագայում ինչպես մեր Սփյուռքի գաղթօջախներում ի օժանդակություն Ղարաբաղի ինչպիսի ալիք բարձրացավ, եւ երևի թե մենք պետք է նաև ընդունենք, որ մեր նորագույն պատմության այս վերջին ժամանակահատվածը իր հիմքում ունի հենց 1988 թվականի փետրվարյան օրերը։ Պարոն Ղուլյան, 24 տարի անց, 2012-ի փետրվարի 20-ին, որն է Արցախի ուղերձը այսօրվա աշխարհին։ Ինչ վերաբերում է ուղերձին, ապա կարծում եմ, որ այն չի փոխվել այս 24 տարիների ընթացքում, եւ երևի թե 88 թվականի փետրվարին ու դրանից հետո մեր հրապարակներում, թե Ստեփանակերտում, թե Երևանում եւ թե մեր հայկական Սփյուռքում մարդիկ, հազարավոր մարդիկ, ովքեր դուրս են եկել հրապարակ, բոլորն էլ մի պահանջ ունեին, որ ինչքան հնարավոր է շուտ ճանաչվի Արցախի ինքնորոշման իրավունքը։ Կարծում եմ, որ այս 24 տարիների ընթացքում մեր անցած այս ճանապարհը լիովին հաստատել է, որ Արցախը ոչ միայն ունի այդ իրավունքը, այլև կարողանում է կյանքում ճիշտ օգտագործել ինքնուրույն պետականության կայացման, սեփական անվտանգության ապահովման եւ բազմաթիվ այլ չափանիշներ, որոնք վերաբերում են անկախ պետականությանը։ Եվ ես վստահ եմ, որ 24 տարի անցել մեր բոլոր հայկական տիրույթներում, բոլոր հայկական կետերում որոշումը եւ ցանկությունը մեկն է. Ինչքան հնարավոր է շուտ տեսնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության միջազգային ճանաչումը։
Շնորհակալություն, պարոն Ղուլյան, եւս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս Արցախի վերածննդի օրվա կապակցությամբ։ Ես հիշեցնեմ, Արցախի հանրային հեռուստաընկերության տաղավարից մեզ հետ ուղիղ կապի մեջ էր հայկական երկրորդ հանրապետության խորհրդարանի նախագահ Աշոտ Ղուլյանը։ Հայց Մագուրգեն Մարկարյանի սպանության 8-րդ տարելիցի առիթով ԵՊՀ երիտասարդ համալսարանականների հասարակական կազմակերպությունը երթ է կազմակերպել դեպի Եռաբլուր։ Ակցիայի կազմակերպիչների թվում են եղել նաև Պաշտպանության նախարարությունն ու Գուրգեն Մարկարյան հասարակական կազմակերպությունը։ Երթի մասնակիցները շարժվել են դեպի Եռաբլուրի եկեղեցի ապահովելել Գուրգեն Մարկարյանի շիրիմին։ 2004 թվականի փետրվարի 19-ին հայ սպա Գուրգեն Մարկարյանը Բուդապեշտում էր ՆԱՏՕ-ի դասընթացներին մասնակցելու նպատակով։ Նա սպանվեց ամենանողկալի հանգամանքներում՝ գիշերը քնի մեջ։ Հայ սպայի սպանությունը հետևանք էր Ադրբեջանում սկիզբ առած և մինչև օրս շարունակվող հակահայկական քարոշչության ու հիստերիայի, ընդգծել են ակցիայի մասնակիցները։ Ամաչել մարդասպանի արարքի համար, այլ ոչ թե հերոսացնել նրան, ոչ ադրբեջանական ագրեսիային, նման կոչերով պաստառներ են եղել երթի մասնակիցների ձեռքին։ Հիշեցնեմ, որ հունգարական դատարանը մարդասպանին դատապարտեց ցմահ ազատազրկման 30 տարին առանց ներման իրավունքի։ Գուրգեն Մարկարյանի անունով այժմ գործում է դպրոց և մանկապարտեզ, մոտ ապագայում հայ սպայի անունով Երևանի բուհերից մեկում կբացվի նաև ամբիոն։ Մեզ թվով երիտասարդներ են եկել մասնակցելու այս հիշատակի արողությանը։ Սա ցույց է տալիս այն, որ այսօր մեր երիտասարդները հիշում են այն հայրենիներին, ովքեր իրենց կյանքով իրենց գործնեությամբ ապացուցեցին, որ իրենք հայրենիքի արժանի զավակներն են։ Գուրգեն Մարկարյանի անունով այգի կա, և հիմա մենք աշխատում ենք այն ուղղությամբ, որ այգում տեղադրվի Գուրգենի կիսանդրին, և կարծում եմ, որ դա էլ մեզ մոտ կստացվի։ Գալիք տարվա արտաքին ֆինանսական հատկացումների թեմայով իր զեկույցում Միացյալ Նահանգների պետքարտուղար Հիլարի Քլինթոնն անդրադարձել է նաև Կովկասյան տարածաշրջանին։ Միացյալ Նահանգներն աշխատում են Մինսկի խմբի գործընկերների հետ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ուղղությամբ։ Միացյալ Նահանգները նաև աջակցում է ողջ տարածաշրջանի պետությունների մերձերծմանը, ներառյալ Թուրքիան և Հայաստանը, նշել է պետքարտուղարը։ Քլինթոնն առանձին շեշտել է նաև Վրաստանի տարածքային ամբողջականության հարցում Վաշինգտոնի հետաքրքրվածության մասին։ Զեկույցի Թուրքիային վերաբերող հատվածում ԱՄՆ արտաքին գերատեսչության ղեկավարը կրկին նշել է Երևանի հետ հարաբերությունների նորմալացման կարևորությունը, ինչպես նաև ընդգծել Կիպրոսի և Իսրայելի հետ Անկարայի շփումներում դրական տեղաշարժեր արձանագրելու անհրաժեշտության մասին։ Իտալիայի խոշոր քաղաքներից մեկի Տրինի քաղաքային խորհուրդը միաձայն ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Հայոց ցեղասպանության ճանաչման շուրջ Իտալիայում Հայաստանի դեսպանության աշխատանքի արդյունքում Իտալիայի խորհրդանում գործող բարեկամության խմբի падգամավորների հետ մշակվել է ապրիլի 24-ը հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օր հայտարարելու օրինագիծը, որի տակ արդեն իսկ ստորագրել են падգամավորների պալատի քաղաքական բոլոր խմբակցությունների ներկայացուցիչները, եւ այն արդեն պատրաստ է ներկայացվելու падգամավորների պալատի քննարկմանը։ Նախիջևանագետ Աբգար Այվազյանն այսօր լրագրողների հետ հանդիպմանը ներկայացրել է իր կատարած աշխատանքները։ Ըստ նրա, Նախիջևանում ոչնչացվել է մոտ 27,000 մեծ ու փոքր հուշարձան, վանքեր, տապանաքարեր, խաչքարեր եւ այլն։ Նա նշել է, որ այսօր արդեն այնտեղ ոչ մի հայկական մշակութային հուշարձան հնարավոր չէ գտնել։ Նախիջևանագետը նշել է, որ հրատարակել եւ բազմաթիվ տեղեկագրեր ու գրքեր են եղել Նախիջևանի մասին, որոնք սակայն հանրության շրջանում լայն արձագանք դեռ չեն գտել։ Ըստ Արգամ Այվազյանի, ինքն ունի հարուստ արխիվային ֆոնդ, որը կարելի է հրատարակել հետագայում միջազգային ատյաններում խնդրի բարձրացման ժամանակ։ Պատկանում եմ, որ միջազգային արխիվային նյութերի պետականացումը կստացվի և մենք կարողանանք հետագայում ասիմ աշխատությունները այս պահին էլ մի 10 հատոր աշխատանքներ կան հրատարակելու համար։ Իրանը, ինչպես եւ խոստացել էր, դադարեցրել է նավթի մատակարարումը եվրոպական երկրներին, բայց առայժմ միայն Մեծ Բրիտանիային և Ֆրանսիային։ Միաժամանակ Թեհրանը ժամանել ՄԱԳԱՏԵ-ի փորձագետները, նրանք մտադիր են բանակցություններ անցկացնել Իրանի միջուկային ծրագրի շուրջ, սակայն միջազգային փորձագետները Իրանի միջուկային օբյեկտներ չեն այցելելու։ Վերջին մեկ ամսում սա միջուկային փորձագետների արդեն երկրորդ այցն է Թեհրան։ Երկօրյա առաքելության ընթացքում նրանք տեղի պաշտոնյաների հետ քննարկելու են Իրանի միջուկային ծրագրերը։ Աշուշտ պատվիրակությունը հիմնականում ցանկանում է պարզել, թե հնարավոր է, որ Իսլամական Հանրապետությունը շուտով նաև ատոմային զենք ստեղծի։ Վերջերս Թեհրանը հայտարարեց, որ ուրանի 20%-ով հարստացման ծրագիր է սկսում, ինչի հետ կապված նաև մի քանի հազար նոր ցենտրիֆուգներ է տեղադրելու։ Այս հայտարարությունները լրջորեն մտահոգեցին արևմտյան անտերություններին, բայց արևմուտքի կասկածները փարատելու համար Թեհրանը միաժամանակ նաև համաձայնություն տվեց, որպեսզի ատոմային էներգիայի միջազգային գործակալության պատվիրակությունն այցելի Իրան և համոզվի, որ իրենք խաղաղ ատոմ են ստեղծում։
Բացի այդ, Թեհրանը հայտարարեց, որ պատրաստ է վերսկսել միջուկային ծրագրի շուրջ բանակցությունները միջազգային Բեցյակի հետ, որի մեջ մտնում են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներն ու Գերմանիան։ Թեհրանը ձգտում է իր միջուկային հարցի լուծման համար այնպիսի մեխանիզմ ստեղծել, որը կբավարարեր թե իրեն, թե Արևմուտքին։ Այդուհանդերձ, ինչպես նշել է Իրանի արտգործնախարարը, Թեհրանը պատրաստ է նաև վատագույն սցենարին։ Խոսքն իհարկե ռազմական գործողությունների մասին է։ Հայտնի է, որ Իսրայելը Իրանի միջուկային օբյեկտներին հարվածելու հարցը օրակարգից չի հանում, ասելով, թե Իրանի միջուկային հետազոտությունները ուղղակի սպառնալիք են Իրան վտանգությանը։ Տեհրանի վրա ճնշումը մեծացնելու նպատակով Եվրամիությունը որոշում ընդունեց հուլիսի 1-ից դադարեցնել իրանական նավթի ներմուծումը, բայց շուտով Իրանը հակառակորդների զենքն ուղղեց հենց նրանց դեմ և առաջ ընկնելով որոշեց եվրոպական երկրներին ավելի շուտ զրկել իր նավթից։ Այսօր դադարեցվել է նավթի մատակարարումը միայն ֆրանսիական և բրիտանական ընկերություններին։ Սա Իրանի կողմից յուրատեսակ զգուշացում է եվրոպական երկրներին։ Եթե Եվրոպան շարունակի գործել Թեհրանի դեմ, ապա Իսլամական պետությունը կարող է դադարեցնել Սևոսկու առաքումը նաև Եվրոպայի մյուս երկրներ, որոնք Եվրոյի ճգնաժամի պատճառով առանց այդ էլ ծանր վիճակում են հայտնվել։ Իրանական նավթի բաժինը եվրոպական շուկայում այնքան էլ մեծ չէ, մոտ 20%, և վերլուծաբաների կարծիքով արտահանման դադարեցումն աննշան կազդի Սևոսկու գնի վրա։ Սակայն հետևանքները կարող են շատ ավելի լուրջ լինել, եթե Թեհրանը փակի Հորմուզի նեղուցը։ Այդ դեպքում վտանգի տակ կհայտնվեն Պարսի ծոցից նավթային բոլոր առաքումները աշխարհի շուկաներ։ Լուսինե Կոշեցյան, Առաջին լրատվական։ Բողոքական քահանա նախկին ԳԴՀ-ի օրոք հայտնի իրավապաշտպան Յոախիմ Հաուկը կարող է Գերմանիայի նախագահի պաշտոնում փոխարինել Քրիստիան Վուլֆին, նրա թեկնածությունն առաջադրել են դիմությունը։ Տեղի տալով քաղաքական ճնշմանը Հաուկի թեկնածությանը համաձայնություն է տվել նաև կանցլեր Անգելա Մերկելը։ Գերմանիայի նախագահի պաշտոնը թափուր էր մնացել փետրվարի 17-ին Քրիստիան Վուլֆի հրաժարականից հետո, նրան մեղադրում են ծառայողական դիրքի չարաշահման և ֆինանսական շահույթներ ստանալու համար։ Գերմանիայի սահմանադրության համաձայն նախագահի ընտրությունները պետք է տեղի ունենան նախորդ նախագահ իր հրաժարական տալուց հետո 30 օրվա ընթացքում։ Սոցհարցումների տվյալներով 72-ամյա Հաուկի հաջողության հավանականությունը բավական մեծ է, նրան աջակցում է գերմանացիների մոտ 54% և դաշնային ժողովի պատգամավորների մեծ մասը։ Այսօր Երևանի Կարմիր Բլուր երկաթուղային կայարանում վարչապետ Տիգրան Սարգսյանի ներկայությամբ բացվել է Հայաստան ներկրված ազոտական պարարտանյութի Սելիտրայի առաջին խմբականակով բեռնված երկաթուղային վագոնները։ Առաջին խմբականակը մոտ 3000 տոննա է, նախատեսվում է, որ մինչև ապրիլի 10-ը Հայաստան կներկրվի մոտ 25000 տոննա ազոտական պարարտանյութ։ Կառավարության ղեկավարը տեղում ծանոթացել է ազոտական պարարտանյութի որակական հատկանիշներին։ Գյուղատնտեսության փոխնախարար Սամվել Գալստյանը նշել է, որ Սելիտրան անցել է լաբորատոր ստուգումներ և բավարարում է միջազգային բարձր չափանիշներին։ Ինչպես գիտեք, նախկինում արվում էր սուբսիդավորվում, 3 տարի արդեն կանգնած էր այս գործընթացը, և հաշվի առնելով, որ շուկայում իսկապես ազոտական պարարտանյութի գին ընդհանրապես գները սերմերի պարարտանյութերի թունաքիմիկատների բարձրացած էր, կառավարությունը գնաց այս լավագույն միջոցառմանը հողօգտագործողներին օգտակար լինելու։ Կամ ռուսական, կամ ուկրաինական Սելիտրայեն ստանում 6000 դրամով, ու այն էլ մարդը ոչ մի բանից խաբար չի տանում, միջացնում ես իրանց հետ։ Դա մեծ աջակցություն է, բնակիչը պետք է գնա արբեր, չարչարվեր։ Առաջիկայում մեր երկրին սեյսմիկ վտանգ չի սպառնում, բնական երևույթները հնարավորինս կանխատեսելի դարձնելու համար մեր սեյսմոլոգներն օգտվում են նաև տեղական արտադրության սարքերից։ Դրանք որակով չեն զիջում արտասահմանյան սարքերին, բայց և բավարար չեն լիարժեք կանխատեսումներ անելու համար։ Տեխնիկայից ոչ պակաս կարևոր է մարդկային գործոնը։ Սեյսմոլոգներին մտահոգում է այս ոլորտում երիտասարդ մասնագետների պակասը։ Անհրաժեշտ է, որպեսզի 3 կայան, 8 կայան ենք ասել, չէ՞, 3 կայանը անպայման գրանց են երկրաշարժի, 3 կայանը գրանց, 3 և ավելի, 3-ի դեպքում արդեն հիմնականում տեղեկությունը ստացվում է, թե որտեղ։ Շիրակի մարզի տարբեր տարածաշրջաններում տեղակայված 8 կայան երկրի ներքին անհանգստության ու տրամադրության մասին պարբերաբար ազդակներ են ուղարկում սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայության հյուսիսային բաժանմունք։ Վերջին ցնցումը 2-ից 2.5 տասնորդական բալ գրանցվել է։ Արտիվի շրջան, այս տեսածված է։ Ամսու 8-ին փետրվար։ Սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայության հյուսիսային բաժանմունքի աշխատակիցներն ու սարքավորումները գրեթե տարեկիցներ են։ Երբեմն սարքավորումներն են դավաճանում, երբեմն էլ աշխատակիցներն են հիասթափվում, բայց վերջնարդյունքում ընդհանուր լեզու են գտնում։ Մեր ունեցած երկրաֆիզիկական նյութերի, հիդրոդինամիկական նյութերի, ռադմային չափումների
տվյալներով մենք չենք կարող ասել, որ կա պարզաստված կամ պարզաստվող օջախ։ Ես բանի եղած երկրաշարժը հոկտեմբերի 23-ին մի քիչ հանգստացրեց, որտեղ ուժեղ երկրաշարժեր այդ մահկուտ մագնիտուդայով։ Վերջին տասնամյակում ակտիվացած մոլորակի ընդերքն իր սեյսմիկ էներգիան պարպեց Չիլիում, Իրանում, Ինդոնեզիայում, Ճապոնիայում և մեր հարևան Վանում։ Հայաստանում մասնագետներն առաջիկա տարիներին սեյսմիկ վտանգ չեն տեսնում։ Երկրաֆիզիկայի և ինժեներային սեյսմաբանության ինստիտուտի տնօրենին մեկ այլ հարց է մտահոգում։ Մեր տարիքի գիտնականները, որ դուս եկան տարիքային տեսակետից, կարող է պրոբլեմներ ստեղծել, ուտի ամեն ինչ անենք, որ երիտասարդ մասնագետներ պատրաստենք։ Երիտասարդ մասնագետներից բացի նաև ժամանակակից սարքավորումներով վերազինվելու խնդիրն առաջնայինների շարքում։ Սրանցով կատարվող գրանցումը լիարժեք պատերացում կուտա սեյսմիկ պրոցեսի իրական արժեքի վերաբերյալ։ Եռաբաղադրիչ աքսելոմետրերը, զոնդերն ու հաղորդիչները կրում են Made in Armenia պիտակը, իսկ գյումրեցի գիտնականների մտահղացումով հետաքրքրված են շատ երկրներ։ Մեկ ինժեներասեյսմոլոգիական կոմպլեքսն արժե մոտ 8 միլիոն դրամ, 5 անգամ մատչելի, քան ներկրում են արտասահմանից, վստահեցնում են գյումրեցի գիտնականները։ Նմանատիպ սարքեր տեղադրված են Ազատի, Զանգակատան, Հերհերի և Թավշուտի ջրամբարների պատվարներին, որոնք արդեն գրեթե շարքից դուրս են եկել։ Գյումրեցի գիտնականն էլ վստահեցնում է, որ պատվարների սեյսմիկ ռիսկերը շուտով կգնահատեն տեղական սարքավորումները։ Աննա Մարտիկյան, Կարեն Սուքյասյան, Առաջին լրատվական։ Ինչպես կարող է և կարող է արդյոք անունը ազդեցություն ունենալ մարդու կյանքի վրա։ Որոշ գիտնականներ պնդում են, որ նույնիսկ ամուսնությունից հետո ամուսնու ազգանունը վերցնելով, կինը փոխում է իր ճակատագիրը, ավելի ճիշտ խախտում է գենետիկ կոդը։ Սա իհարկե հերքվում է ճիշտ նույնքան համոզիչ փաստարկներով, որքան որ հաստատվում է։ Բայց այսօր խոսքը հենց հայկական ազգանունների մասին է։ Բանասերների մի մասն առաջարկում է մեր ազգանունները մաքրել պարսկական, արաբական և այլ օտար արմատներից, մյուսների համար այն խիստ արմատական մոտեցում է։ Ինչով կարող եմ օգնել։ Ես ուզում եմ փոխել իմ ազգանունը։ Ազգանուն հայերեն բառը ստուգաբանվում է որպես ազգի անուն դեռ հին ժամանակներում, երբ մարդիկ ազգանուններ չէին կրում, նրանց միմյանցից զանազանում էին տարբեր կերպ։ Պապի կամ հոր անվանն ավելացնելով տվյալ անձի անունը կամ էլ նրանց անվանը հավելում բնութագրող հատկանիշներ։ Նիկողայոս Ադոնցը գրում է, որ մինչև 18-րդ դարը հայ իրականության մեջ ազգանուններ կրել են միայն ազնվական ընտանիքները։ Ղևոնդ Ալիշանն էլ իր հայ Վենետի աշխատության մեջ փաստում է, որ Վենետիկում հայտնված հայերի 70%-ը արդեն իրենց հետ են բերում գավառների, գյուղերի և քաղաքների անվանումները և դրանց ավելացնելով յանածանցը ստանում իրենց ազգանունները։ Երբ արդեն հասարակական կյանքը զարգանում է այն չափով, որ սկսում են ոչ ազնվական ծագում ունեցող պատահական մարդիկ հարստանալ, արդեն փող ունեն, միջոցներ ունեն և այլ, մեծահարուստներն արդեն ուզում էին, որպեսզի իրենք էլ իրենց տոհմանում չէին կարող ունենալ, ուզում էին, որ իրենք էլ անհատականացվեն։ Բուն ազգանունները Հայաստանում, հայերի շրջանում, զանգվածաբար ձևավորվեցին 18-րդ դարի վերջին, 19-րդ դարի սկզբներին։ Իսկ ազգանունները հիմնականում ստեղծվեցին տարբեր աղբյուրներից, հայրանուններից կամ նախապապի անունից, օրինակ ինչպես Պողոսյան, Կիրակոսյան, իրենց գյուղի, քաղաքի կամ գավառի անունից, Շիրակացի, Տաթևացի եւ այն մասնագիտություններից ու արհեստներից, որոնցով զբաղվում էր, օրինակ Ոսկերչյան, Հացթուխյան եւ այլն։ Այն ժամանակաշրջանում, երբ առաջանում են ազգանունները, մեր տարածաշրջանը գտնվում է հարևան երկրների տիրապետության տակ և հենց դա էլ ազդում է հայկական ազգանունների վրա որպես հիմք վերցնելով ոչ հայկական արմատներ և բառեր։ Հիմա մենք այսպես խոցելի տեղ ունենք, այսպես ասած, այդ մեր ազգանունները։ Խնդիրն ըստ մասնագետների աշխարհագրական անվանումներից միջև անուն ազգանունների օտարահունջ և ոչ հայկական արմատների թոթափումն է։ Բանասերները առաջարկում են ոչ հայկական ազգանունները փոխարինել դրանց հայկական համարժեքով կամ էլ վերցնել որպես ազգանվան հիմք պապի կամ հոր անունը, եթե այն իհարկե բուն հայկական է։ Դժբախտաբար շատ բան փոխվում է, շատերը կորցնում են իրենց կապը նախնիների հետ, բայց ես պետք է ուրախությամբ ասեմ, որ դա քիչ է։ Եթե ասենք նրանք ուղղակի թարգման են, դրանով չեն կտրվի, եթե իրենց հետաքրքրում է կապը այդ արհեստի հետ, ապա դա էլի կարող են հայերեն արտահայտել։ Աշխարհն արդեն ունի նման օրինակ 1984-ից 1985 թվականներին Բուլղարիայում հարկադրաբար փոխեցին թուրքական արմատներով ազգանունները։ Ազգանվան փոփոխությունը Հայաստանում կարող է կատարվել ցանկացած տարիքում, դա յուրաքանչյուր անհատի իրավունքն է։
2011 թվականին Շենգավիթ վարչական համայնքում եղել է 28 անվան փոփոխություն, որից 20-ը ազգանվան։ Հիմնական պատճառը, սակայն, ամուսնու ազգանունը վերցնելու կամ էլ ամուսնալուծության հետևանքով մինչ ամուսնական ազգանունը հետ վերադարձնելու նպատակը։ Ունեցել ենք Ալախվերդյան, որտեղ նույնպես փոխվեց եւ դարձան նրանք Ալավերդյաններ։ Հիմա շատ հաստագյուտ կա, որ ամենայն դեպս մեր շրջանում չունենք։ Գիտնականների կարծիքները տարաբևեռ են։ Մի մասն առաջարկում է հիմնովին ազատվել թուրքական ու պարսկական արմատներով ազգանուններից, մյուսներն էլ պնդում են, որ նման քայլով մենք կպոկվենք մեր արմատներից ու ավելի կհեռանանք մեր նախնիներից։ Նոր փոփոխող ազգանունների վրա դրվում է մեծ վտանգավոր բեռ։ Հին արժեքներից հրաժարում եւ նորն էլ կկարողանա ձեռք բերել, թե չէ։ Անձամբ ես կարծում եմ, որ արժեր նման բան անել, որտեղ ի վերջո այդ ոչ հայկական ազգանունները միշտ ենթակային շահարկման։ Այժմ մասնագետներն առաջարկում են կազմել հանձնաժողով, որը կզբաղվի քարոշչությամբ, մարդկանց կտրամադրի այդ փոփոխությանը և կկազմվի նախորոք պետականորեն մշակված ընթացակարգ, որը թույլ կտա գիտականորեն հիմնավորված և օրենսդրորեն հստակեցված ձևերով առանց քաշքշուկի իրականացնել այդ ծրագիրը։ Զարուհի Ռշտունի, Էդգար Դավթյան, Հակոբ Սարգսյան, Արմեն Անդրեասյան և Հարություն Վարդանյան, Առաջին լրատվական։ Առանց ծնողական խնամքի մնացած երեխաներին բնակարաններով ապահովելու խնդրի հետ կապված այսօր քննարկում է կազմակերպել Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության, Հայօգնության միության, Խորհրդարանական ժառանգություն խմբակցության ներկայացուցիչների և օմբուդսմենի մասնակցությամբ։ Այսօր մանկատան ավելի քան 250 շրջանավարտ կա, որոնք սպասում են բնակարանի իրենց հերթին։ Մանկատների շրջանավարտներին բնակարանով ապահովելու պետական ծրագրի վարչարարության անարդյունավետությունից հետո արդեն մի քանի տարի պետական բյուջեից ֆինանսական հատկացում այդ նպատակով չի լինում։ Այսօր քննարկման մասնակիցները նկատել են, որ անօթևան մնացած շրջանավարտներին տանիքով ապահովելու խնդիրն առաջնային է։ Հարկավոր է նրանց գոնե հանրակացարանով ապահովել կամ էլ բնակելի տարածքներ հատկացնել երեխաներին, հնարավորություն տալով թեկուզ մի քանի հոգով մեկ բնակարանում ապրելու։ Հարցը վերջնական լուծում չի գտել, դրա քննարկումը սպասվում է նաև փետրվարի 24-ին վարչապետի մասնակցությամբ։ Պրոբլեմ կա, բայց մենք մի բան գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունում բնակարանների խնդիրը այսօր դժվար է, և հերթով մենք անցած տարի 35-ն էլ Վանաձոր, այդքան բնակարան էլի կարողացել ենք այս իրավիճակում տալ։ Ուղղակի պետք է մի քիչ համբերություն ունենանք, որ պետությունը հնարավորինս չափ իր ռեսուրսներն օգտագործելով դա անի։ Գրատպության 500-ամյակին նվիրված միջոցառումների շարքում այսօր Խնկո Ապոր անվան մանկական գրադարանում տեղի է ունեցել գրքի ցուցահանդես վաճառք։ Որքան էլ ասում են, թե ինտերնետային գրքերը առաջատար դիրքեր են զբաղեցնում, ետ մղելով իրենց թղթե նախնիներին, հավաքված բազմությունն ապացույցն էր այն իրողության, որ գրքի հանդեպ սերը չի մարում։ Ոգևորողն այն է, որ հավաքվածների թվում մեծ թիվ էին կազմում երիտասարդներն ու պատանիները, ովքեր հեքիաթներ էին ընթերցում իրենց ավակ ընկերների համար։ Իսկ մեծահասակների համար սա լավ առիթ էր երեխաներին հետաքրքրող գրքեր գնելու։ Վերջին տարիներին շատ ենք խոսում ընթերցանության ճգնաժամի մասին և ուրախությամբ պիտի արձանագրենք, որ խոսքը կամաց-կամաց դառնում է գործ։ Ցուցահանդես վաճառքը արդեն 8-րդ անգամ նախաձեռնում է հրատարակիչների ազգային ասոցիացիան։ Գիրքը դառնում է հոգևոր պահանջմունքը, հատկապես մատաղ սերնդի համար։ Մենք մեր ջահելներին, մեր աշակերտությանը նպատակաուղում ենք ամենակարևորին՝ գրքին։ Բոլոր երեխաները իմ տարիքի կարդում են համացանցից և շատ են նստում համակարգչի դիմաց, բայց ես եթե որ ցանկանում եմ իմ դասերից հետո կապչունի դասերեկն է, թե երեկոյան ես կնստեմ գիրքը կարդամ, օրինակ ես հիմա կարդում եմ Հեքել բինի ֆինի արկածները։ Տեղեկացնեմ նաև, որ այսօր հարցազրույցում Նվեր Մնացականյանի հյուրը գրողների միության նախագահ Լևոն Անանյանն է։ Հովհաննես Թումանյանի Թբիլիսյան բնակարանի գնման գործարքը կավարտվի փետրվարի 22-ին։ Վրացի սեփականատիրոջ պահանջած գումարն արդեն փոխանցված։ Բնակարանի նոր սեփականատեր է դառնում Հայաստանի գրողների միություն։ Ինչ քայլեր կլինեն հաջորդիվ, ինչ նպատակի ծառայի մեծ լորեցու անունը գրող մշակութային կենտրոն։ Հարցազրույցում այսօր կլսեն գրողների միության նախագահի Լևոն Անանյանին, ես սպասում եմ 23:30-ին։
Ստանալ երաժշտություն նկարելու միջոցով նման հնարավորություն է ընձեռում կոմպոզիտոր միաժամանակ նոր տեխնոլոգիաների հեղինակ Թոդ Մաքովերի ստեղծած երաժշտական կոմպոզիցիաների Hyperscore համակարգչային ծրագիրը։ Ծրագրի հիմնական սիրահարները երեխաներն են՝ Գարգար, Գյուղի, Գյումրիի, Երևանի ու Նոր Խարվերթի դպրոցականների համատեղ գրած ստեղծագործությունը նախատեսվում է հնչեցնել շաբաթ օրը Արամ Խաչատրյան համերգասրահում կայանալիք Այից Ա հարմոնիայի աշխարհ համերգի ժամանակ։ Համերգի ընթացքում կկազմակերպվի նաև Բոստոն Երևան հեռուստական մուրճ, որի ընթացքում Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախումբը և Dogma Rock խումբը կկատարեն երիտասարդ կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Ամերիկայից Արմենիա հարմոնիայի աշխարհ համերգը կազմակերպել են Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատունը, Լուիս հիմնադրամն ու Մասաչուսեթսի տեխնոլոգիայի ինստիտուտը։ Համերգը նվիրվում է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատան բացման 21-ին։ Hyperscore ծրագիրը ամենը գործիք է, բայց մենք այդ գործիքի հետ նաև բերում ենք համագործակցության մշակույթը։ Ինչ է դա? Դա մի համագործակցության մի միջավայր է, որտեղ երեխաներին ձևավորվում է համատեղ աշխատելու և ստեղծագործելու և կարող են անել մոտեցումը։ Լինելու է ուղիղ եթեր, հեռարձակվելու է թե արբենյակային հեռուստատեսությամբ, ինչպես նաև ինտերնետային կայքով, luis.am/livestream, փաստորեն բոլորը կարող են միանալ։ Զուգահեռ ունենք հանդիսատես նաև Բոստոնում։ Լավագույն ավանդույթները վերականգնվում են տասնամյակների ընդմիջումից հետո Տավուշում կրկին Դիլիջանյան ձմեռ են նշում։ Սա ձմեռային տոնական միջոցառում է, որ ընդգրկում է ձմեռային մարզաձևերի մրցույթներ համեմված երկու պարով և ուրախությամբ։ Տավուշի մարզում սիրելի այս տոնի նոր ծնունդին մասնակցել է Գայանե Թամամյանը։ Չնայած տեղացող Ձիանը, առավոտից տասնյակ դիլիջանցիներ, մերձակա գյուղերի բնակիչներ, մեծով ու փոքրով, նաև ընտանիքներով շտապում էին քաղաքի մարզահամալիրի տարածք։ Առաձյունը Դիլիջանին ոչ միայն հոգսեր բերեց, տևական ընդմիջումից հետո դիլիջանյան ձմեռավանդույթին վերադառնալու ամենահարմար առիթն էր։ Հիմնական նպատակը դա առողջ ապրելակերպն է և ավանդույթների վերականգնումը։ Ամենատարբեր տարիքի մասնակիցները եկել էին միմյանց հետ մրցելու, ուժերը փորձելու նախընտրած մարզաձևերում կամ խաղերում, կամ պարզապես ստուգելու սեփական մարզավիճակը, նաև միասին վայելելու ձյունառատ ձմռան հրապույրները։ Նախաձեռնությունը բոլորի սրտով էր։ Դիլիջանցիների խոսքով սա առողջ ապրելակերպի ամենաարդյունավետ քարոշչությունն է։ Այսպիսի միջոցառումները իմ կարծիքով համախմբում են նաև մեր ազգաբնակչությանը և իրենց մոտ քարոզում են առողջ ապրելակերպ, քարոզելով մեր մատաղ սերունդին զերծ մնալ վատսորություններից և առողջ դասիրակենք առողջ մարմնում, առողջ հոգի կարգախոսով։ Բոլոր խաղերում ամենաաշխույժ մասնակիցները դպրոցականներն էին, 10-ից ավելի մարզաձևերը և ավանդական ազգային խաղերը ըստ նախասիրության ընդունության լայն հնարավորություն էին։ Մրցագորգի վրա պայքարը հատկապես թեժանում էր ազգային խաղերում։ Համայնքի ավականու որոշմամբ մի կլորիկ գումար 500 000 դրամ էր հատկացվել մրցանակային հիմնադրամին, իսկ մրցանակներ սահմանվել էին բոլոր մարզաձևերի և խաղերի համար։ Դիլիջանյան ձմեռը ձմեռային տոն պարգևեց դիլիջանցիներին, իսկ ինչ տոն առանց երկու պարի։ Տրամադրությունը լիարժեք դարձրին քաղաքապետարանի փողային նվագախումբը, մշակույթի պալատի համույթները, ինքնագործ խմբերը։ Ինչպես հայտնի երգում է ասվում, բնությունը վատ եղանակ չունի, դիլիջանցիների խոսքով, իսկ այն տոն դարձնելը մեր ձեռքում է։ Գայանե Թամամյան, Մարտիկ Ճաղարյան, Առաջին լրատվական։ Իսկ եղանակն անակնկալներ չի մատուցի, ըստ Հայպետհիդրոմետի, մինչև փետրվարի 22-ը հանրապետությունում սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը, սակայն 20-ից 21-ի գիշերը կնվազի 8-ից 10 աստիճանով։ Տրանսպորտի և կապի նախարարությունից էլ տեղեկացնում են, որ սաստիկ բքի և վատ տեսանելիության պատճառով փակ են Բերդ Ճամբարակ, Գյումրի, Աշոցք, Արագյուղ, Բուժական ավտոճանապարհներն ու Սելիմի լեռնանցքը։ Փակ է նաև Մծխեթա, Ստեփան Ցմինդա, Լարս ավտոճանապարհը։ Դժվարանցաների են Արագածոտնի մարզի Թալինի և Աշտարակի տարածաշրջանների միջհամայնքային ճանապարհները, Արագածի և Ապարանի տարածաշրջանների միջհամայնքային ավտոճանապարհները ձնաբքի պատճառով հիմնականում փակ են և դժվարանցանելի։ Միջպետական, հանրապետական նշանակության մյուս ավտոճանապարհներն ու լեռնանցքները հիմնականում անցանելի են։ Ձնամաքրման աշխատանքները շարունակվում են։ Այսօրվանից սկսվում է մեծ պահքը, որը տևում է 48 օր բում բարեկենդանից մինչև Սուրբ Հարության զատքի տոնի նախորը։ Այս տարի Սուրբ Հարության տոնը կնշվի ապրիլի 8-ին։ Մեծ պահքի շրջանում օգտագործում են բացառապես բուսական ծագում ունեցող սննդամթերք։ Հրաժարվում են ոչ միայն որոշակի կերակուրներից, այլև մոլի սովորություններից, շատախոսությունից, ծտախոսությունից, հայհոյանքից և այլ մեղքերից։
Պահքի 40 օրը խորհրդանշում է անապատում Քրիստոսի 40-օրյա աղոթքի ծոմապահության եւ ապաշխարության շրջանը։ 40-օրյա պահքին հաջորդում է պահոց եւս 1 շաբաթյա շրջան՝ ավագ շաբաթը։ Այդ է պատճառը, որ 40-օրյա կոչվող պահքը տևում է 48 օր։ Մեծ պահքն ունի 7 կիրակի՝ Բուն Բարեկենթան, Արտաքսում, Անարակի, Տնտեսի, Դատավորի, Գալստյան եւ Ծաղկազարդ։ Այսքան ինչպես կզարգանան իրադարձությունները կիմանաք առաջին լրատվականի եթերում։